Մայիսի 5-ի գիշերը Ռազդանի Զորավար Անդրանիկի փողոցում գործող ռեստորանային համալիրի մոտ մի քանի բաժակ օղուց վեճ էր բռնկվել։ Հնչել էին թեժ խոսքեր, հայհոյանքներ, հետո ապակու փշրվելու ձայն և փողոցի աղմուկը հետ զետ է մարել էր։ Ովքեր էին, ինչ էին վիճում, դժվար էր ասել, բայց կատարվածից րոպեներ անց ժամը 1:50-ի սահմաններում Ռազդան բժշկական կենտրոնից ոստիկանության Ռազդանի բաժին ահազանգեցին։ Պարանոցի կտրած վերքով 28-ամյա մի երիտասարդի էին տեղափոխել հիվանդանոց։ Շտաբտեղ հասած իրավապանները նախ զննեցին կրիմինալմատյանը, խոսեցին հերթապապրժշկի հետ, պարզեցին հիվանդը որտեղից է տեղափոխվել, ինչ ախտորոշմամբ ապա տուժողից բացատրություն վերցրին։ Երիտասարդը զարմացել էր, թե ով է ոստիկաներին տեղեկացրել իր վնասվածքի մասին, հետո հավատացրել էր, որ պարանոցը վնասել է Բաղրամյանի թաղամասում իրար հետ վիճող անծանոթ անձանց բաժանելիս, մնացած մանրամասները չէր հիշում, իսկ գուցե թաքցնում էր։ Իրավապանները գիտեին, որ տուժողն ինքն է տաքսիով հիվանդանոց հասել և պարզել էին, որ տաքսի նստել էր ոչ թե Բաղրամյանի, այլ Զորավար Անդրանիկի փողոցում։ Այս փողոցներն իրարից հեռու չէին և ոստիկանները սկսեցին հարցումներ կատարել։ Մեր կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվեց, որ տուժողին Ռազդան քաղաքի Նիկոլ Շրջան թաղամասի Քրեզի շրջանի հարևանությամբ գարեջրեշի միջոցով մարմնական վնասվածք հասցրել է Ռազդան քաղաքի Ջրաղատ թաղամասի բնակիչ Հայկ Ասատյանը, որին էլ ժամեր անց բերման ենթարկեցինք ոստիկանության Ռազդանի բաժին, որտեղ վերջինս տվեց ինքնախոս տվողական ցուցմունք։ Հայկ Ասատյանը բաժնում իմ կատարվածը չթաքցրեց նաև տեսախցիկի առաջ։ Հայոյան, լսեցի տունը նստած, դուրս եկա, ասեցի, որ մի հայո եք, ստեղ մարդ ապրում, բնակիչ ապրում։ Դե շարունակեցին հայոյան, ինձ խփեցին, ես էլ կռացա գետից ինչ քթա, շիշ ընկավ ձեռս, վերցրեցի, խփեցի գլխին։ Ու դրանից հետո թողե գնացել եմ տուն։ Տուժողը հիվանդանոցից դուրս է գրվել, նրան տրվել է դատաբժշկական փորձաքննության ուղեգիր, քննությունը շարունակվում է։